Hier maar eens best body, hier de ko, zie nu wat ik kan mis. Body de ko, dik naar je voor een lek. Body de ko, je body gelust, hartst naar kas, restaurant een, allemaal is. Body hier de ko, haar garjan, jurens, kalakamai, jerevani, sireri, net kan er. Je was best body kun ik de zaselu, body hier de ko, body shaman, kan ik ora is soort, hier de ko, je kan de body skapes aan het die. Body. Եվ այսպես միշտ համայիչ, միշտ կամացի, միշտ խնամված և միշտ ծանկալի, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ գեղեցկուհի, Լուիզա Գամբարյան։ Պատիվ ու երջանկություն ողջ երեկոն անցկացնելու 30 և ավելի տարիներ բեմական, հանդիսավարական գործունեության մեջ կնքահայր դարձած համայնչ գրագետ Սամվել Գրիգորյանի հետ։ Մենք սիրով ենք ներկայացնում երգչին բարեկամ մեր, սիրված և լավագույն ձայներից մեկը մեր էստրադայի, Սարգիս Եղիազարյան մեր ծափայությունները, Եվ արդեն ընթացքում դիմավորելու ենք մեր հրաշալի զույգին, Վով և Լիդիա։ Այսօր մեր կավարի Սամվել Գրիգորյանի Չորս մարդիկ, ովքեր ծնել, լույս աշխար են բերել մեր երիտասարդներին, սնել, դաստիահակել և տեսակավորել են նրանց։ Բնականաբար խոսքը նրանց ծնողների մասին է և աշխարի ամենայ երջանիկ մարդիկ այսօր հենց նրանք են։ Ոչինչ չասել, բայց երբ հարսն է պարում, այստեղ արդեն պարզապես պետք է վայելել և խոսքերն ավելորդել։ Հարսի պարշ, պարում է